transformacije. Weil Sie jetzt immer denken, warum hat auch keine Schattdicht, die da kommen, jetzt hast du zu Dramatik und das kommt, das ist die, dass man da auch noch daran betrieben, was da jetzt wird. Das wird ja sein, wo man ist, das wird schon schon gerne kann das kommen, das ist eine Gattung, wo auch an die Telka, Akın kaldı, Ankara birisi hazırı bütün olan zut haberi yakanı, tetüsü değil, nakara bütü değil, yevel malin değil. Biz giden burada çok da jüvarı zevbazat ve da hizbisi muhtetun edik, bu kurtasına yakın, şarına yakın, kokarına inkluyu görsen, miş akın kaldı, demki hiç yorulmamış tetüsü değil. Tamam, tanıdık. Հիմա տեսեք, ինչու ենք շտապում, հարգելի պարոն պատվարը։ Նախ պիտի ասեմ ձեզ, որ այո, մի փոքր շտապում ենք ուծ է, որովհետև շատ ենք ուշած, որովհետև թեկուս կրթական համակարգի զարգացումը այնքան է առակ տենդերով փոփոխվել ամբողջ աշխարհում, երբ մենք ըստ էության կանգնած էինք դոկում էինք դեռ. Ինչ էինք դոկում, որովհետև մենք հարճակել ենք ինչ-որ սկզբունքներ, որոնք դոկում էին մեր պարտավորություններից Բոլոնիայի գործընթացում դրանքերին, որոշ կառուցվածքային վերափոխումներ են արել, բայց չենք լուծել դրանք բովանդակությունից. Մինչ մենք կանգնած էինք, այդ բովանդակությունը արդեն նորից փոփոխվել է։ Հետևաբար մենք խնդիր ունենք, այո, բարդ է դա, խնդիր ունենք հիմա միևնույն ժամանակ լուծելու երկու հարց, երկու մարտահրավեր ունենք առաջինը, փորձել վերականգնել այդ հետընդունումը, կամ կարճատել և տեսնել զարգացման հեռավորը։ Սա բարդ խնդիր է, և ես հասկանում եմ, որ նրան ուղված քայլերը երևի թե կպահանջեն էլ ավելի մեծ ճանկեր։ Հիմա ես բոլորին ինչպես գրանցել եմ և հերթով բոլոր հասկանում եմ, անդրադառնա։ Ինչպես? Այո, շատ սա ընդհանուր իրական։ Հիմա պարոն Կարպալյանը իհարկե ճիշտ ասաց, որ 5-10 հոգի է աշխատել այդ օրենքի նախագծի վրա, որպես կանոն ինչ-որ մի աշխատանքային փաստաթուղթ, որը հետո պիտի լայն քննարկում ստանա, սահմանափակ թվով մարդիկ են մշակում, որտեղ ես չեմ պատկերացնում մի այսպիսի համազգային համաժողով, որի ընթացքում մշակվի որևէ փաստաթղթի նախագիծ, բայց ես պիտի այդ առնչությամբ ասեմ, որ այո, ոչ միայն նախարարությունում 5-10 հոգի մենք ունեցել ենք բազմաթիվ նաև տեղական փորձագետներ և համալսարանական և գիտական միջավայրից, որոնք ներգրավվել են այդ աշխատանքում, նաև ունեցել ենք միջազգային փորձագետ, որի կարծիքը երբեմն նույնիսկ եղել է ավելի խիստ, քան մենք ներառել ենք նախագծում։ Մի վարկյան մի ես փորձագետների և աշխատանքային խմբի ցանկությունը կհրատարակեմ, անպայման, մեկ վարկյան, երբ հեման որիտակ հիմա հարգելի կոլեգայի մոտ ես տեսա նաև ինչ-որ ագրեսիվություն, բայց դա ատա այդ ես։ Չէ, պարոն Կարապետյան, հիմա գիտեք ինչ կա, ասում եք, Նիվարդյան, դուք ձույլ կտաք, ես համբերատար ես եմ։ Համբերատար ես հեղինակներից մեկն եմ, ընդ որում ես ձեզ պիտի ասեմ, որ ես աշխատել եմ այդ օրինագծի վրա, դեռ ևս այն ժամանակ, երբ որ այն շրջանառվում էր նախորդ շրջանում։ Բնականաբար, որովհետև ես, ինչ ասեմ, ինչպես նաև համագործակցել եմ մասնագիտորեն։ Երկրորդը, ճիշտ
ճիշտ է ասում կամ երկրորդը, պարոն Գաբարյանը։ Լեզվի մասին օրենքով հստակ նշված է, որ պարտադիր է հայոց լեզվի քննությունը ցանկական ցանկացած նպատակի համաձայնությամբ։ Պետք է բայց ասեմ, որ այդ դեպքը երբեք չի կատարվում, որովհետև բնագիտական ֆակուլտետն է, եւ դուք ասում եք հեղինակը դրա ինչպես դերակերպեցիք այս իշխանությունները չեն, բայց պիտի ես ձեզ ասեմ, բնագիտական ֆակուլտետների մասով այդ կետը երբեք չի իրադրվել, պետությունը հսկել իրադրել, ես չի հսկել ժամանակին, իսկ հիմա օրենքի այս նախագծով դա դառնում է պարտադիր բոլոր մասնագիտությունների եւ բոլոր բուհերի համար, այնպես որ կարելի ասել, որ այդպես լեզվի օրենքով կա, չէ՞ իրագործվում, հիմա մենք սա վերադարձնում ենք իր, այսպես ասած, բնականոն տեղը։ Հիմա, հետագա մասին խոսեցինք, իրոք մենք բովանդակային դիսկեր հաղորդելու և այն, ինչ վերաբերում է ներդրումներին, հա, ուրեմն հիմնավորումներին, պարոն Գաբրիելյան, հարգելի կոլեգա, ես ձեզ ասեմ հետևյալը, ուրեմն պետք է նկատի ունենանք, որ այս օրինագծի վրա աշխատանքները կամ դրանց անհրաժեշտության գիտակցումը դեռևս 10-11 թվականներ ժամանակ, և այն ժամանակվանից իրականացվել են բազմաթիվ վերլուծություններ, որոնց եզրակացությունները դրանք հրապարակային են, որոնց եզրակացությունները նաև մշտապես ցանկացած վերլուծություններում, ես ձեզ կուղարկեմ ցանկացած վերլուծությունների, կարող եմ թվարկել, որ օրինակ նախարարությունը 12 թվականին պատվիրել էր հետազոտություն մեր մարդարարական կրթության բարեփոխումների, ներկայացածքի և մարտահրավերների և ապագա խնդիրների վերաբերյալ, դա հրատարակված է, և նրա եզրակացությունները մինչև օրս մնում են արդիական։ Համաշխարհային բանկն է իրականացրել 2013 թվականի համապարփակ վերլուծություն, այնտեղ էլ կա նաև օրենսդրական փոփոխությունների վերաբերող եզրակացություններ, 2015 թվականին ելել են հրապարակված վերլուծություններ, ես որ թվում եմ ընդհանրապես 1-2-3, 5 թվականից արդեն սկսվեցի հանրային քննարկումները այդ ուղղությամբ, 2015 թվականից, որովհետև շրջանառության մեջ մտան նոր օրինագծերը, մեկը բարձրագույն կրթության մասին օրինագիծը, մյուսը գիտական և գիտահետազոտական և գիտատեխնիկական մասին օրինագիծ, մի վարկին, մեկը երկրորդը շատ արագ հետ կանչվեց, և իմ տպավորությամբ պիտի ձեզ ասեմ, ոչ միայն այնտեղ առկա բնական որոշակի թերացումների կամ բացերի պատճառով, այլ մեծ դիմադրության նաև հանրային, որը պատրաստ չէր չնայած բոլոր քննարկումների, այսպես ասենք, համապատասխան փոփոխությունների, բնականաբար դա ավանդույթ է ցավոք, և ես ինքս հպարտանում եմ ինչ որպես, որ դա դիմադրության է առնանում, որովհետև եթե դու բնական է, պիտի պատրաստ լինես, եթե դու համակարգային լուծումներ ես առաջարկում, պիտի պատրաստ լինես դիմադրության, բայց նաև պատրաստ լինես խոսելու, պատմելու, բանավիճելու, ոչ թե վիճաբանելու, այլ ասեմ, և գեղեցիկ լեզու է, արենը լեզում, ես մենք, ես փոխեցինք։